կանգնած կրվել, ոչ թե մեռնել, ամեն մի հարցնի մեկ պատասխան։ Այսօր, եթե մի քանի դեպքեր տեղի չունենային, ընդհանրապես ես հիմա ելույթ չէի ունենա, բայց ինձ ոչ թե թվում է կամ ընդհանրապես թվացել է, ես միշտ գտել եմ ամեն հարցի մի պատասխան։ Եվ այսօր հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ հայ ազգը կռվում է դրսից Անգլիա, ԱՄՆ, Թուրքիա, Իսրայել, Ադրբեջանի, իսկ ներսից նրանց դրածո Լևոն, Սերժ, Ռոբերտ, Նիկոլ, Սորոսյանները և այլն, այդ ամենը կխոսենք։ Ոչ մի անգամ, եվ ձեզ չթվա, որ 1915 թվականին ավելի շատ գրագետ և հարուստ էին հայերը Թուրքիայում դա տեղի կունենար, քան այսօր Հայաստանում։ Նույն իրավիճակն է, ինչ որ այսօր կրկնվում է Հայաստանում։ Դրա համար դուք այդպես էլ ձեր պատմությունը, հայ ազգի պատմությունը այդպես էլ չսովորեցիք։ Միայն բոլորդ գիտեք միլիոն ու կես բառը, որ մորթվել է, որտեղ, ինչպես, ինչպես է նախապատրաստվել, այդ ամենի մասին ոչինչ չգիտեք։ Մի քանի թեթև հարցերից հետո անցնենք հիմնական հարցերին։ Պարզվում է, ԱԱՑ նախկին տնօրեն Արգիշտի Քյարամյանը, ով հոկտեմբերի 8-ին պատերազմն սկսվելուց հետո անհայտ հանգամանքներում ազատվեց պաշտոնից, գործողվել է Արցախ։ Մի քանի օր առաջ նրան տեսել են Արցախում ԱԱՑ համազգեստով, գնդապետի ուսադիրներով և համազգեստի վրա համապատասխան տարբերանշաններով։ Եթե որևէ մեկին կամ ինչ-որ մի սուր հայտարարություն է լինում, որ իրոք այստեղ դիվերսիա է կամ ծախվածություն կա, Նիկոլայ ժամանակ մեկին հանում և մոռանում է մի երկու օր հետո արդեն ուրիշ գործի դրած ուղարկում այլ տեղ, քանի որ ինչ տարբերություն Սերժ Սարգսյանի, թե ում մարդն է սա, թե Գասպարյան Վովայի մարդն է, թե ում մարդն է, կամ մեկ այլ անձնավորություն։ Ա թե ինչպես արդեն լկտի ձևը, որ ինչ ուզում ենք այն էլ անում ենք, մորթում ենք հայ ազգին։ Եվ այստեղ այս մի քանի լակոտները իրենց թվում է, թե բոլորը պետք է փախչեն Հայաստանից, թողնելով այ ժողովրդին, որպեսի վերջին հողակտորի հետ ոչնչանան, և արտասահմանում պետք է կյանքը վայելեն, որովհետև այդտեղ անելու էլ ոչինչ չունեն։ Այսօր և ընդհանրապես այս բոլոր օրերին մեռան այս մարդիկ բուկները, քերելով, խոսելով ամեն ինչի մասին, նույնիսկ ամենաթեթև նամյոքները տալով, թե ամենածանր նամյոքները, այդպես էլ հայ ազգը չհասկացավ, ինչ պետք է անի, ինչ է կատարվում իրականում Հայաստանի ներսում։ Հետագայում դուք սրանց պետք է հիշեք, նորից սրանց ֆիլմերը պետք է դիտեք։ Այժմ հիմնական հարցերից առաջինին։ Երկու օր առաջ նիկոլականները հրատարակեցին Լևոն Տեր-Պետրոսյանը և Ռոբերտ Քոչարյանը միասին պետք է գնան Մոսկվա Պուտինի մոտ։ Ոչ Ռոբերտ Քոչարյանն է պաշտոնյա այժմ, ոչ էլ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այսինքն, եթե դա այդպես էր, նրանք պետք է մի քանի օր առաջ խնդրած լինեին հանդիպման, միգուցե համաձայնվել է հանդիպման։ Եվ ինչ պարզվեց, որ Ռոբերտ Քոչարյանը, քանի որ կորոնավիրուսով հիվանդ է, և այսօր գլխավոր շտաբին հայրենասեր մարդիկ, որոնք Հայաստանում են, պետք է պահանջեն, խնդրեմ Ռոբերտ Քոչարյանի փաստաթղթերը, նա կորոնավիրուսով հիվանդ է, և ինչու չի գնացել Մոսկվա, կամ ուր է այդ պայմանավորվածությունը։ Եթե Հայաստանում կա իրոք ծառայություն, որը լրտեսներ է բռնում, կամ սրիկայություն, դավադրություն Հայաստանում։ Եվ այդ մասը ինձ այդպես էլ չուղարկեցին, այսինքն շատ կարգին ձևով, շատ նորմալ
նորագույն ռուսերենով, նորագույն թարգմանությամբ ամեն ինչ գրված ուղարկել են Պուտինին և Պուտինից ստացել են այս պատասխանը։ Պուտինն ամենայն անկեղծությամբ և պարգեշտությամբ ընդամենը ասել է. Պարտավորված է և պատրաստ ապահովելու Հայաստանի լիակատար անվտանգությունը, բայց վերջապես հասկացեք, ես Ղարաբաղի հարցը ձեր փոխարեն լուծողը չեմ։ Չեք հասկանում Պուտինը ինչ է ասել, եթե սա էլ չեք հասկանում, ապա վայ մեզ, Տեր Պետրոսյան։ Այսքանը ինձ թվում է հասկացեք։ Անցանք առաջ։ Եթե Տեր Պետրոսյանն ուզում է իմանալ, թե ինչ է ասել Պուտինը, թող զանգի նրան, ով գրեթե ամեն օր խոսում է Պուտինի հետ հեռախոսով, այդ մասը չկա։ Այսինքն, Ալեն Սիմոնյան, ինչ-որ այս լակոտը, որը փող ԱԺ-ի նախագահի տեղակալն է, գիտի թե ինչով է զբաղվում Լևոն Տեր Պետրոսյանը և նրան հրահանգում է, որ զանգի իմացի, մենք քեզ պատասխան տվողը չենք։ Հենց այստեղ, հենց այս մասում դուրս է գալիս սրիկայության երկրորդ մասը։ Ինչի համար, քանի որ եթե դուք դիտեք այս 30 տարվա մեջ բոլորին վերևից ներքև, ոչ մի պաշտոնյա, ոչ մի կուսակցյան, ոչ մի պաշտոնյա, Լևոն Տեր Պետրոսյանին չի կպել, կպել է մեկը Սերժ Նարիմանովին, Ռոբերտ Ումուդովին, այս խեղկատակին, բայց ոչ ոք Լևոն Տեր Պետրոսյանին չի կպել, քանի որ նա է Հայաստանի քանդող տերը և այսօրվա այս ասացը հիմա կբացատրեմ, որպեսզի հասկանաք։ Հա առաջին նախագահը լավ կլինի հրապարակի Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման իր պատկերացումը ստեղծված այս պայմաններում։ Այս մասն էլ հասկացաք։ Ես Ղարաբաղի հարցը ձեր փոխարեն լուծողը չեմ, Լևոն Տեր Պետրոսյանը նախագահի պատասխանի մասին Ռուսաստան։ Իբր Պուտինը տվել է այս պատասխանը։ Եվ Ռուսաստանի դաշնության Երևանին, Ռուսաստանի դաշնությունը, այստեղ միշտ սխալ են գրում, Երևանին կտրամադրի ամբողջ անհրաժեշտ օգնությունը, եթե մարտական բախումները տեղափոխեն անմիջականորեն Հայաստանի Հանրապետության տարածք, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարություն։ Եվ Նիկոլականները, Նիկոլը դիմում է Պուտինին, և որ է այդ նամակի կոպիան, ինչ նամակով է դիմել, որն է այդ նամակի բովանդակությունը, ինչի համար է դիմել։ Օրինակ դուք ուղարկում եք մեկին կասկածելով, ասում եք գնա այսինչ տեղից այսինչը բեր, գնում է, պահում այլտեղ, գալիս է ասում է չկա, այս նույն երևույթն է։ Սրանք այս օրերին ինչ խաղացին, քանի որ երկու օր առաջ իրոք Արցախում վատ դրություն էր, երբ որ Ավոն խոսեց, Ավոյից հետո Նիկոլը հասկացավ, սա նաև լավ օգտագործելու միջոց է, Արայիկ Հարությունյանն էլ խոսեց Նիկոլի դրդմամբ, և քանի որ Արցախը պետք է վերանա ըստ Նիկոլ Փաշինյանի և Լևոն Տեր Պետրոսյանի, ապա նրանք ինչ կատարեցին, ստեղծեցին այն իրավիճակը, իբր Արցախում դժվար է նոր հավաքներ, և այժմ կլսեք նաև երկրորդ մասը։ Եվ իբր Պուտինին դիմել է, Պուտինը հրաժարվել է, մնացել ենք մենք մենակ։ Եվ այստեղ Հայաստանում հաստատում ենք Ռուսաստանի դաշնության հավատարմությունը Հայաստանի Հանրապետության նկատմամբ
դաշնակցական պարտավորություններին, այդ թվում Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության միջև 97 թվականի օգոստոսի 29-ին բարեկամության, համագործակցության և փոխադարձ աջակցության մասին պայմանագրերին։ Այդ պայմանագրի մի շարք հոդվածներ ենթադրում են կոնկրետ գործողություններ զինված հարձակման սպառնալիքի կամ միմյանց տարածքի նկատմամբ ագրեսիայի ակտի առաջացման դեպքում։ Բայց ինչ է ներկայացրել Նիկոլը և ՀԱՊԿ-ը այսօր բաց հայտարարեց, որ Նիկոլ, Լևոն և այլն գնում է կեղծիքի, ՀԱՊԿ-ը հայտարարեց, որ երբեք մեզ դիմել, որ մենք դա դնենք սեղանին քննարկելու, ոչ մի անգամ, այսինքն այս ամենը կեղծիք է, և ինչի համար է այս կեղծիքը արվել։ Միայն դրսից հնարավոր չէ ազգին ոչնչացնել։ Դրա համար միշտ ասել եմ, նախ ներսը մաքրեք, հետո դրսի հետ շատ հեշտ կլինի։ Խոսենք այդ մասին մի քիչ հետո։ Ադրբեջանը թքում է միջազգային հանրության վրա, Դավիթ Բաբայան։ Նաև այս մասին կխոսենք։ Եվ այս ամենից ինչ է հետևում, այս ամենից հետևում է, որ Լևոնը նորից իր ուղեղին համապատասխան խաղով հայ ժողովրդին խաբում է, որ նորից մենք դիմեցինք Պուտինին, Պուտինը չհամաձայնվեց, և վայ մեզ թուրքը եկել է տարել, այսինքն Ղարաբաղը պետք է տանք, որը իր ցանկությունն է, քանի որ 30 տարի առաջ իրեն դրել են այդ գործին, որպեսզի այդ ամենը ինքը կատարի։ Հիմա կասեք, բա ինչի համար Ղարաբաղի հարցը բարձրացվեց։ Շատ հին ֆիլմերում նշել եմ, Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը, ընդհանրապես հայերս իրավունք չունեինք բարձրացնելու։ Եվ ինչպես թալիշները, ինչպես լեզգիները, նրանք պետք է ապրեին Ադրբեջանում, նույնը ոչ Թուրքիայից պահանջողական, ոչ Ադրբեջանից նաև Նախիջևանի մասին պահանջողական որևէ դրույթ չպետք է բարձրացնենք։ Ինչի համար, քանի որ մենք Ադրբեջանում ունեինք 300 000 մեծ մասը Բաքվում հարուստ հայեր, որոնք այսօր կարող էին Ադրբեջանը առանց կռվի, միայն հրահանգ ստանային, որ ամեն մեկը 8 երեխա ունեն, առանց կռվի արդեն Ադրբեջանի կեսը այսօր մերն էր։ Դա արվեց հատուկ ԿԳԲ-ի պադվալներում, որտեղ անգլիական լրտեսներն են, որպեսզի Հայաստանը թուլանա, քանի որ կրկնություն չլինի, Սովետական միությունից ստացած Հայաստանի ամենամեծ օգնությունը տրդատից հետո դա եղել է Սովետական միությունից հետո մնացած գործարանները և ֆաբրիկաները։ Եվ պետք է դնեին այսպիսի մի տականքի, որը պետք է ոչնչացներ այդ ամենը և այսօր խոսեր, որ վայն եկել է մեզ տարել, ինքը լրիվ դրեց ծախեց, մի մասը հենց Լոս Անջելեսում, իր տղան Կալիֆորնիայի նահանգում, իր տղան ֆաբրիկաներ և ամեն ինչ է աշխատացնում, այնտեղ հայերն են աշխատում, այդ գնացած մոտ 500 000 հայերը, և Հայաստանը դրա համար այսօր այս վիճակին է, քանի որ նրան պետք էր 700 000 մարդ իրենց համար աշխատեր, դեռ դա ասել է 92 թվականին։ Դա չկատարվեց պատահական այս ամենը, և այսօր Հայաստանում լռությունը ավելի կարևոր հարց եմ այժմ բարձրացնում։ Ֆոսֆորային ռումբեր է Ադրբեջանը գցել Արցախի վրա։ Մավան համար բավական է 0.05 գրամից 0.15 գրամ, երբ մտնում է մարդու մարմին, ստամոքսաղիքային համակարգ, մարդու ունենում է պսխում և աղիքային սուրցավեր, նաև սրտի անբավարարություն։
Ինչու համար եմ սա ասում։ Այսօր տեղադրեցին մի նկար, ուղարկեցին, որտեղ կովը սատկել էր փորը ուռած, երկու անգամ իրանից ուռած։ Այդ նույնը պետք է կատարվի մարդկանց հետ։ Այժմ ես կամ կկարդամ, կամ դուք կանգնեցրեք այս ամենը և կարդացեք։ Երևի կարդամ շատ արագ, և դուք, եթե ցանկանաք, կանգնեցրեք, կարդացեք։ Սպիտակ ֆոսֆորի վերքեր։ Այրվելի սպիտակ ֆոսֆորը զարգացնում է մինչև 1300 աստիճան ցելսիուս, ջերմաստիճան։ Ֆոսֆորի զինամթերքի այրման ջերմաստիճանը կախված է մի շարք պայմաններից։ Օգտագործված զինամթերքի տեսակից, օդի ջերմաստիճանից և խոնավությունից և այլն, և կազմում է 900-ից 1200 աստիճան ցելսիուսի։ Սպիտակ ֆոսֆորի լիցքավորմամբ և այրվող նյութով կրակող զինամթերքի այրման ջերմաստիճանը 800-ից 900 աստիճան ցելսիուս է։ Այրումը ուղեկցում է խիտ, կծու սպիտակ ծխի առատ արտանետմամբ և շարունակվում է մինչև ամբողջ ֆոսֆորի այրումը կամ թթվածնի անհասանելիությունը։ Այսինքն, եթե այդտեղ մարդիկ լինեին և ֆոսֆորից էին մահանալու և թթվածնի անբավարարվածությունից։ Բայց շարունակենք։ Ֆոսֆորի զինամթերքը վնաս է հասցնում բաց տեղակայված և պատսպարված կենդանի ուժին և անջատում սարքավորումներն ու զենքերը։ Ֆոսֆորի զինամթերքի օգտագործումը հանգեցնում է նաև հրդեհների և անհատական հրդեհների առաջացմանը, որոնք շեղում են ուժերը և միջոցները դրանք մարելու համար, հանգեցնում են լրացուցիչ նյութական վնասի, խանգարում են շարժմանը, սահմանափակում են տեսանելիությունը, մինչդեռ կրակներում առաջացող խեղտող և թունավոր գազերը դառնում են լրացուցիչ վտանգավոր վնասակար գործոն։ Մարդու մաշկի հետ շփվելիս սպիտակ ֆոսֆորը նայրվում է ուժեղ այրվածքներով։ Սպիտակ ֆոսֆորը թունավոր է, մարդու համար մահացու է դոզան այսքան գրամ։ Սպիտակ ֆոսֆորը լավ է լուծվում մարմնի հեղուկների մեջ և կլանելիս արագ ներծծվում է կարմիր ֆոսֆորը, լուծելի չէ հետևաբար համեմատաբար ցածր թունավորություն ունի։ Այսինքն, սպիտակ ֆոսֆորը, որը բաց էին թողել ադրբեջանցիք, դա արդեն լուծվել է տվյալ հողում, տվյալ տեղամասում, կենդանիները և մարդիկ, այդտեղի ջուր, թե միրգ, թե ինչ ուտեն, պետք է բոլորը մահանան։ Սուր թունավորումը տեղի է ունենում սպիտակ ֆոսֆորի գոլորշիների ներշնչման ժամանակ և կամ աղեստամոքսային տրակտի ներթապացման ժամանակ։ Թունավորումը բնութագրվում է որովայնի ցավերով, փսխումով, մթության մեջ փայլող փսխումով, սխտորի հոտ արձակելով և լուծով։ Սրտի անբավարարությունը սպիտակ ֆոսֆորով սուր թունավորության մեկ այլ ախտանիշ է։ Ֆոսֆորի զինամթերքի օգտագործումը բարոյան լքվող հոգեբանական ազդեցություն ունի։ Ֆոսֆորի ռազմամթերքի օգտագործումը կարգավորող միջազգային պայմանագրեր։ Ֆոսֆորի զինամթերքի մշակում, փորձարկում, փոխադրում, առևտուր, օգտագործում և վերացում իրականացվում են հաշվի առնելով մի շարք միջազգային համաձայնագրեր, պայմանագրեր, ներառյալ Սանկտ Պետերբուրգի հռչակագիրը, պայթուցիկ և կրակող գնդիկների օգտագործումը վերացնելու մասին 1868 թվականին, 1977 թվականին պատերազմի զոհերի պաշտպանության մասին Ժնևի կոնվենցիայի լրացուցիչ արձանագրություններ, որոնք արգելում են սպիտակ ֆոսֆորի զինամթերքի օգտագործումը, եթե այդպիսով վնասում է խաղաղ բնակչությանը։ ԱՄՆ-ն և Իսրայելը դրանք չեն ստորագրել։ Այսինքն, Հայաստանը, Ադրբեջանը ստորագրել են։ Որոշակի սովորական զենքի մասին կոնվենցիայի 1988 թվական երրորդ արձանագրություն, կոնվենցիա որոշակի
պայմանական զենքի օգտագործման արգելքների կամ սահմանափակումների մասին, որը կարող է համարվել չափազանց վնասակար և անխտիր ազդեցություն ունենալ։ Խնդրեմ այն ամենը, որը կա, բայց մենք հայերս այս ամենից այսօր չօգտվեցինք, շարունակեմ, և այսօր ցուցադրում են այս կիսական շենքը, այստեղ և ավելի վտանգավոր շենքեր և Ստեփանակերտի շուկան է, ինչն են այստեղ վերանորոգելու, էլ ինչը վերանորոգեն, նորից պետք է քանդեն, նորից սարքեն, 5 տարի պետք է որ սարքեն, որտեղ են բնակվելու այդ մարդիկ, խնդրեմ շուկան և հաղորդողը, որը հաղորդում է, որ ընդհանրապես շուկան այլևս հնարավոր չէ գործել և մարդիկ զրկվել են նաև իրենց ունեցվածքին։ Կացկտուր հաղորդում է տալիս արաբական ինչ-որ մի հրուստալիքի և ինչի մասին է խոսքը։ Երկիրը գտնվում է պատերազմական իրավիճակում, երկրի ըստ իր ասացի գլխավոր հրամանատարը սպիտակ վերնաշապիկով և որ 3000 հայ արծիվ է մահացել, 12000-ից ավելի կան վիրավորներ, մեծ մասը ծանր, սպիտակ վերնաշապիկով, փողկապով ներկայանում է կարծես իր երկրում հարսանիքի։ Ինձ թվում է հասկացակ, կամ տանը նստած նույն լայֆերով է զբաղվում ինչ-որ առաջ, և հոգեմետ դեղերի ազդեցության տակ ես դորսեկողը չեմ, ես գլխավոր հրամանատարն եմ։ Սա նույն Հիտլերի արտահայտություններն է, և որ Հիտլերին ցանկանում էին հասկանալ, ով է այս մարդը, լրտես է թե չէ, այդպես էլ չհասկացան, ինչպես նշեցի հին ֆիլմերից մեկում, գերմանացիներին հայտնեցի, և գերմանացի պրոֆեսորը ստուգելով Էվա Բրաունի նկարները հասկացավ, որ լրիվ ճիշտ եմ ասում, այդ ձևով է հաղորդագրությունը երել։ Իսկ այստեղ ինչպես է կատարում, ինչու չի Նիկոլ Փաշինյանը գնում Արցախ կամ այդ համազգեստով գլխավոր շտաբից դուրս չգա։ Հիմա բացատրեմ, որպեսզի հասկանաք, Աննա Հակոբյանն է գլխավոր շտաբում և պոստերում, այդ ամենը լուսանկարում, գաղտնալսում, Նիկոլ Փաշինյանը տանը նստած Աննան իբր ամուսնու հետ խոսում է կամ Սապշենի ուղարկում, Նիկոլը դա ուղարկում է ամերիկյան դեսպանատուն, ամերիկյան դեսպանատունից ուղարկում է Թուրքիա, Թուրքիայից Ադրբեջան, և այդպիսով կապը կա, թե որտեղ հարված են, ինչ անեն, որ պային, և Նիկոլը ավելի է օգնում, քան ադրբեջանցի, քան թուրքերը գիտեն, թե որ մասին խփեն, ինչը վերացնեն, որպեսի շատ արագ ձևով Արցախը վերանը։ Եթե որևէ մեկը կասկածում է, որ սա լրտես է, ապա խնդրեմ, կարող եմ ցանկացած բայի սա ապացուցել։ Եվ 640 միլիոն ԱՄՆ դոլարը ոչ Սորոսը, ոչ էլ միջազգային անգլիական կազմակերպությունները երբեք չէին տա նման աննորմալ սրիկայի, որպեսի նստեր Հայաստանի ղեկին։ Ինչին էր իրենց պետք, որպեսի Հայաստանի ղեկին նստեր Նիկոլը, թե նստեր Պողոսը, թե Պետրոսը, ի՞նչ տարբերություն, որն էր նստելու, Սերժիկն էլ էր նստած։ Այսինքն նրանց պետք էր ավելի լկտի, ավելի ազգադավ, ավելի և կինն էլ ջհուդ, որպեսի սրան հոգեմետ դեղերով լցնի, ինչպես ասել եմ ծրագրավորված Նիկոլում, որպեսի այսօր Հայաստանը լրիվ քանդեն, ավիրեն։ Եվ այսօր Ժնևում փոխհամաձայնության չեկա, նորից սկսեցինք կրակել, բայց այստեղ նայենք նաև այլ հարց, եթե գնում ես Ժնև, Ժնևում բարձրացա, բայց առաջին հերթին հապկը քո անմիջապես ընկերությունն է, քո գարանտն է, ինչու չի Նիկոլ Փաշինյանը և նաև Զորաբը գնում Մոսկվա, ներկայացնում, որ արդեն ֆոսֆոր են գցում, այդտեղ ոչ մարդիկ կարող են բնակվել, ոչ անասունները կարող են արածել, ոչ էլ այդտեղի ջուրը, որ ուր հոսում է, օգտագործելի է մարդու համար, քանի որ սպիտակ ֆոսֆորը, ինչպես նշեցի, լուծվում է, և ինքը վտանգավոր նյութ է իրենից ներկայացնում։
Եվ այսօր գեներալիտետը եւ այսօր Արցախում ծառայողներին ոչ մեկին չի հայտարարվել, որ այդ տեղամասից հեռու մնան կամ ընդհանրապես այդտեղ ջուր չխմեն, քանի որ դա մահացու է։ Այսինքն նաեւ այդտեղ է դիտավորյալ կատարվում այն ամենը, որպիսի ամեն ճանապարով հային մորթեն նաև ներսում գտնվող սրիկաների օգնությամբ։ Եթե ներսում տանդ մեջ գող չկա, ապա դրսից գողերը շատ դժվարությամբ կարող են այդ ամենը կատարել։ Միայն պետք է տնից տրվի հրահանգ, թե որտեղ ինչ։ Եվ այստեղ ինչ է կատարվել, Ժնևում ինչ է կատարվել։ Կողմները միջազգային մարդասիրական իրավունքին համապատասխան դիտարկող հարցակում չեն գործի քաղաքացիական բնակչության կամ ոչ ռազմական օբյեկտների վրա։ Եվ անմիջապես խնդրեմ անմիջապես այս ամենը։ Ինչի մասին է խոսքը, եթե դա արդեն կոմերը ակտիվորեն մասնակցելու են ռազմիդաշտում զինվածների աճյունների փոխանցման իրականացմանը։ Եվ մնացածը կարդացեք, սա արդեն հետաքրքիր չի, քանի որ տեղի ունեցել այն ամեն։ Եվ այդ սայթում Նիկոլը ինչ է ելույթ ունենում։ Չնայած խաղաղ բնակչության և քաղաքացիական ենթակառույցները թիրախավորելու մասին ձեռք բերված պայմանավորվածությանը, վաղ առավոտյան Ադրբեջանը վերսկսեց Շուշիից և Ստեփանակերտի ռմբակոծությունները։ Ադրբեջանի ղեկավարությունը ի վիճակի չէ կատարել իր ստանձնած պարտավորությունները, իսկ Արցախի խաղաղ բնակչությունը նրա հիմնական թշնամին և թիրախն է։ Չգիտեմ այսքանից բան հասկացաք թե չէ, այսինքն մենք Էշին, ծախված Էշին դրել ենք առուծների գլխին տեր, և առուսները կոտորվում են, և Էշը հայտարարություն է անում այսպիսի, որ մեզ խփում են, մենք կատարում ենք մեր պարտավորությունը, իսկ նրանք չեն կատարում։ Իսկ այդ Իսկանդերները մինչև երբ է Իսկանդերը լռելու, գեներալներին եմ սա դիմում։ Եվ Բելգիայի այս մարդու հաղորդումն են տեղադրել, հիմնականում լսել եմ Հայաստանի առաջին ալիքը, այսօր լուրեր, հա ինչ է նպատակը, դատապարտությունը ում է պետ, իմ ինչիս է պետ, եթե աշկսանում են և դատապարտում են աշկսանողին, դո ես նրա վիզը կգտրեմ, թող հետո ինձ դատապարտեն։ Չգիտեմ, հայ ազգը երևի այլևս ոչինչ չունի ասելու։ Նաև ես կորոնավիրուսի հետ կապված, նորից եմ կրկնում Եղազարյանի դեպքը, պահանջեք, թող դատա քննչական փաստաթղթերը ներկայացնեն, որ կորոնավիրուսից է մահացել և կորոնավիրուսի մահացածին ինչպես են նրանք ջոկում, ինչից է մահացել, ինչն է այդտեղ ակտիվացել, որ դրանից մահացել։ Եվ նույնը, մարդկանց մեծ մասին այդ հենց լեզվին և կիտը, երբ որ կոխում են այդ կորոնավիրուս առաջացնող այդ փայտիկները, հենց այդ ժամանակ են մարդկանց վարակում հենց այդ կորոնավիրուսով, մինչև այդ մարդիկ վարակված են դրանով։ Սա նույնպես դիվերսիա է հայ ազգի նկատմամբ։ Ամենակարևորը այստեղ այդ հարցերից պետք է վերացնել Լարիսա Մինասյանի 747 հասարակական կազմակերպությունները և հենց իր գրասենյակը։ Երեք ասում էի այս լակոտի մասին, որը հայտարարեց, որ ինքը բանակում ծառայելու ընդունակ չէ։ Այժմ ամբողջ հայ ազգին հայտարարում եմ, ովքեր չեն բանակում ծառայելու ընդունակ, բայց խոսելու Հայաստանը քանդելու համար ընդունակ են, թե Արցախում, թե Հայաստանում կռվի ընդունակ չեն ծակումով ջհուդները։
Եթե Հայաստանում կան Արցախից փախածներ, որոնք պահվում են Մայրոտում եւ այլ տեղ, բռնեք փողոցում, իջեցեք նրա անդրավարտիկը եւ կտեսնեք, որ սուննաթված պոռնիկ ջհուդներ են, նույն այս լակոտը, ջհուդը երբեք չի ծառայելու հայի հողի համար, դրա համար ամբողջ ազգային ժողովը, Նիկոլի այդ մինիստրները եւ այս հասարակական կազմակերպությունները ոչ ոք չի ծառայելու եւ չի կռվելու Հայաստանի համար, քանի որ նրանք բոլորը ջհուդներ են։ Ինձ թվում է հասկացաք, թե ինչու այս լակոտը եւ սրան նմանները ազգային ժողովում եւ այլն չեն կռվում հայի հողի համար։ Պատճառը միայն դա է, ուրիշ պատճառ այդտեղ չկա, եւ նրանց արդեն ոչ մի հայկական կառույց, նույնիսկ ռազմական ոստիկանությունը, ռազմական բժշկությունը, բոլորը ծախված են եղել, որ սրան նմաններին բոլորին տվել են լիազորագիր, որպեսի չծառայեն։ Բոլոր ջհուդները չեն ծառայում Հայաստանի Հանրապետությունում։ Երեք շատ խոսեցինք, որ Գալստուկով եւ այլն, այսօր գնացել է, ասելու բանել չունի, ձեռքերը բռնի, նորից հետ է գալու։ Ինչ ասի, երբ որ ինքը ծախում է այս ամենը, գնացել է տեսնի, թե ինչքան է ծախել, ինչքան է մնացել, այդ է իր կատարածը։ Նիկոլին կարող եք մեղադրել որոշ սխալների մեջ, բայց նրան դավաճանության մեջ մեղադրել չեք կարող, ժամանակը իրերի տեղը դնելու հատկություն ունի, ինքներդ կհամոզվեք, ԱԴՏՎ-ը։ Այսինքն Նիկոլը ընդհանրապես, ես նորից եմ կրկնում, նա դավաճան չէ, լրտեսը չի կարող դավաճան լինել, դրա համար այս բառակապակցությունը ճիշտ է։ Նիկոլը Սորոսյան ամերիկյան հատուկ ծառայությունների լրտես է ներդրված Հայաստանում, որպեսզի Հայաստանը քանդի, նա հայ ժողովրդի, հայ ազգի համար, նա հայ պետականության դավաճան չէ, քանի որ ինքը էությամբ նա փող է, ուրիշ ոչինչ, դատարկագլուխ փող, ինչի սրանք ունեն, ես էլ չունենամ, դե սրանք ունեն խելքով կամ ինչ-որ գործեն, ես էլ խարդախությամբ ունենամ, ինչ կլինի, կլինի ինձնից հետո, դրա համար միջին կարգի ցածր սրիկաներին պետք է ընդհանրապես գործի չդնեիք։ Ճիշտ լուրի եւ ազատ խոսքի համար Նիկոլը տուգանում է 700 000 դրամ, դրսում դիմակ չկրելու համար նաեւ տուգանքներ, զինվորի հագուստ գնում են մի շարք հայրենասերներ, իսկ Աննայի ֆոնդը միայն ընդունում է Աննայի հաշվի համարի վրա շվեյցարական բանկ ներդրվում։ Հայաստանի Հանրապետությունում վախի մթնոլորտ է, այսօր նաեւ դա իմացանք, եւ հիմա նաև այստեղ Գանձակը, Մինգեչաուրը կամ այդ նավթամուղ գազամուղը քթներից տակ է Ստեփանակերտից, ինչու չի ռմբակոծվում։ Նիկոլ Փաշինյանին կամ գլխավոր շտաբին հարցել եք, ինչու չի ռմբակոծվում, երբ որ ֆոսֆորային ամպերը ցույց տվեցի եւ բոլորը երևի երեք դիտել եք Արցախի ամբողջ տարածության վրա։ Ինչ է, Հայաստանը վախենում է Վրաստանից, Թուրքիայի հետ պատերազմի մեջ, Ադրբեջանի հետ պատերազմի, Ռումինիայից, Վենգրիայից է վախենում, թե Իտալիայից, որից է վախենում, Հունաստան Իտալիայից, որից է վախենում, որ այս նավթամուղ գազամուղը չի տրակեցնում, այսինքն սա նույնպես բոլորը խաղեր են, բոլորը խաղեր են, եւ այս խաղերում զոդարձան անմեղ 18 տարեկան մեր երեխաները, ոչ միայն Արցախն է կորչելու, նաեւ Մեղրին, Զանգեզուրը եւ հետո ամբողջությամբ Հայաստանը։ Ահա ձեր տերը, այն որ աղորդում եք իմ երեխային, հայ զինվորին լավնայի, ձեր աստվածը սա է, երկնքում աստված մեկ փնտրի, երկնքում աստված չկա, միայն հիմարը կարող են մտածել, որ երկնքում աստված կա, տեզերքում աստված կա, կամ ինչ-որ մի ուշ կա, որը պետք է գա ձեզ օգնի,
այդ ձեզ օգնող ուժը, երբ որ Հայաստանը դեռ Տիգրանից առաջ ամեն մի հայ նույնիսկ կարող էր 50 հոգի կերակրել, այսօր Հայաստանը ամենախղճուկ իրավիճակում է, ձեր աղոթելով ձեր Քրիստոսին եւ այլն։ Վանքեր կառուցելով, ասել Ջիվանին, 7 հատ վանք են կառուցել, ամանները դատարկ խելքի աշեցեք։ Սա է կառավարողը, բայց իրենից, իր կառույցներից գալիս է հրամանը ԱՄՆ-ի դեսպանատուն, որտեղ ԱՄՆ-ում մշակվել էր հատուկ ծառայություններում Հայաստանը թուրքացնելու եւ հայ ժողովրդին ընդհանրապես սրա պահանջով, ձեր Աստծո պահանջով, որպեսզի Հայաստանը վերանա աշխարհի երեսից։ Կրկնություն չլինի, 15 թվականից հետո մենք պետք էինք էժան աշխատուժ սովետական միության գիտության համար, այժմ այլևս մենք պետք չենք։ Եվ դրան ով է օգնում, եթե դրսից չլինի, ներսից չլինի, դա դրսից չի կարող լինի։ Որևէ մեկը թարսել եք, Ամերիկայի Միացյալ Նահանգները 800 բարձր կարգի պատրաստված զինվորական, ինչու է պահում ԱՄՆ-ի դեսպանատանը, ում է պաշտպանում նա դրանով։ Սորոսի 747 գրասենյակները, ինչի համար Լևոնից անմիջապես հետո Ռոբերտ, Լևոնը, Ռոբերտ, Սերժիկ, այժմ էլ Նիկոլ աճեցնում են դրանք, ինչի համար են դրանք պահվում Հայաստանում, ինչի համար նաև 7000 պակիստանցի ում հրամանով կամ ինչ պահանջ կար, որպեսի ներկրվեր Հայաստան։ Երբ որ Սերժիկի ժամանակ Հալեպն էին ռմբակոծում թուրքերը եւ հայ մարդիկ, հայ ընտանիքները չունեին տեղ գնալու, ասում էին բերեք Հայաստան, չեն բերում, իսկ 7000 պակիստանցի բերել են ինչի համար Հայաստանում։ Ինչու եք դուք միայն մարտի դաշտում նայում, քանի սանտիմետր առաջ գնացիք, քանի սանտիմետր հետ եկաք, երբ որ ներսում արդեն լրիվ ներսը կրված եք։ Բացատրեմ ավելի պարզ, ձեր տունը դուք պատկերացնում եք կահույքով, ամեն ինչով լիքը, և դրսում հայաթում կռվում եք հարևանի հետ, թշնամի հարևանի հետ, բայց չեք նկատում, որ տանը պատուհաններով, հետևի դռներով ամեն ինչ տարել են, դատարկվել է տունդ, մնացել են տնեցիկ Պոլին քնած, հետո էլ պետք է գան նրանց մորթել։ Դրա համար երբ որ ասում են, ինչի համար են սրանք հատուկ պատրաստված զինվորականներ, 800 հոգի Հայաստանում ինչ գործ ունի, 7000 պակիստանցի, երբ որ մի 7000 պակիստանց էլ կռվում է Արցախում, դե սրանց ուղարկեք մեր կողմից կռվելու, ինչու են նրանք Հայաստանում։ Նիկոլ Փաշինյան, և ահա այս ամենը, այսքան մեծ, ինչ է մեծ նկարել, գլուխգործոցները, ներքում փոքրիկ Նիկոլիկն է դրված, Նիկոլիկն է դրված, ազգային ժողովը ավելի փոքր, ԱԱՀ-ն ավելի փոքր կատարողներ, պաշտպանության նախարարությունը ավելի փոքր, և բոլորի նախահայր Լևոն Տեր-Պետրոսյանը, որոնք հլու հնազանդ կատարում են սրան ծրագիրը, և նաև բերեցին պակիստանցիների, որ հետագայում լինեն նաև Հայաստանի հիմնական բնակիչները։ Իսկ ներքևում հայազգն է, որը ոչինչ չունի, որտեղից փորձում են խփում են հայազգին։ Դրա համար հայազգին, երբ որ ժամանակին ասում ես, նախ ներսում պնդվիր, միացեք, հիմա այդ 3200 արդեն 17 տղաները, որ մահացել են, նրանք ներսում մի 50 հոգի մահանար, վաղուց Հայաստանը, թեկուս Սերժիկի ժամանակ, թեկուս Ռոբիկի ժամանակ, թեկուս Նիկոլի ժամանակ, վաղուց Հայաստանը հայերից ձեռքում կլիներ, և բացի դա, այսօր հայ երիտասարդը նստած կլիներ կոմպյուտերի դեմը և ադրբեջանցու հետ կռիվ կվարեր, իր տանը նստած, նույնիսկ իր տնից դուրս չէր գա, որովհետև հայ խելքը այսօր աշխարի ամենալավագույն երկու ինքնաթիռները, միայն դրա մասին ասեմ, հայրն է ստեղծել, և այսօր հայը պարտվում է մի գազան ցեղի, այս տական կնոջ ստեղծած թուրք իբր
ցեղախմբի, որոնք Ալթայում սովից մահանում էին, նրանց բուծելով բերեց եւ շատացրեց, լսրեց մեր տարածությունը։ Եվ եթե մենք դիտում ենք նաեւ այստեղ մի հարց նաեւ ասեմ, սիրացի այդ վարսկանները ընդհանրապես արևմտահայերը Սիրիա չեն ասում, Սուրիա, դա հենց մեր բառն է, և դրանք հայկական ցեղախումբ են, 13 արդեն դարերի ընթացքում մուսուլմանություն ընդունելով, նրանք արդեն մոռացել են, որ իրենք հայկական ծագում ունեն, և հիմնականում դրանք են հայերի դեմ կռվում, իսկ թուրքն ու ադրբեջանցին միշտ փախչում են։ Դրա համար էլ Էրդողանը պատահականություն չէ, որ հայկական ցեղախմբի է բերել մեր դեմ կռվելու։ Եվ դա մեր պատմաբանները, երբ որ միտեղ մի փոքրիկ գրառում էին գտնում օգտագործում, գրառումը կարևոր չէ, կարևորը միտքն է, որ հասկանաս, թե այդ մարդիկ որտեղից են առաջացել։ Ասում են Բիզանդիա, բայց այդ բիզանդացի կուր կորան, ինչ էին դրանք, հայեր էին, բյուզանդացի էին, ոնց է ասորին կա, մեր մոտ կան մի քանի մանրցեղեր, ազգեր, ինչպես է դրանք կան, իսկ բյուզանդացի կուր կորան, ովքեր էին դրանք, այսինքը այս պարավը ամեն ինչ հնարում է և ստիպում, որ այդ հնարացին հավատակ, դրա համար այսօր այս ծանրագույն պահին նորից եմ կրկնում, կամ գերագույն շտաբը պետք է նաև սկվի դեսպանատունը, վերացվի Լարիսա Մորաքրոջ, Նիկոլի Լարիսա Մորաքրոջ այս խայտառակությունը Հայաստանից և բոլորին նետել բերդերը, սրանց բոլորին նետել բերդերը, երիտասարները, որոնք դեռ Հայաստանում են, չեն գնացել Արցախ, ամեն օր կարող են 2-5 10 գրասենյակ ջարդու փշրել, միայն չասել, թե ինչի համար դա արեցին, իպր գողություն է, և սրանց վախի ու սարսափի մեջ պահել, ջուրները անմիջապես վախենում են, մենք չունենք այլ ջար, քանի որ մեր տունը դատարկել են, մնացել են միայն մարդիկ, անզեն, անպաշտպան, առանց կառավարության, եթե կառավարության գլխավոր անդամը ծառայում է նրանց, և դրա համար նաև մի փոքրիկ լրացում, որպեսի նաև այս մասը հասկանաք, Վլադիմիր Վլադիմիրովիչը և Ռուսաստանը քանի ձևի նամյոքներով ասի, դուք նման եք Ուկրաինային, դեն նետեք սորոսականներին, և մենք խոսենք, նրանք իհարկե պաշտպանելու են, բայց այսօր նաև այդ ֆոսֆորային զենքի դեպքում, եթե Հայաստանը կոնկրետ հապկին ներկայացում էր, որ ֆոսֆորային զենք է օգտագործում, անմիջապես և համաշխարային էքսպերտներ և Ռուսաստանը կլինեին Արցախում և պատերազմը գոնե մի քանի օր կկանգներ և Ռուսաստանը և կդիմեր արդեն համապատասխան կառույցների և կսկսվեր Ադրբեջանի մորդ, բայց ինչի չի դա կատարում, քանի որ փողերը վերցվել է, Արցախը ծախվել է, ոտքի նույնիսկ ընկած, այսօր ճիշտ է ընկած է Հայաստանը, նույնիսկ ընկած առուծը կանգնած եզից ավելի հզոր է, ոտքի հայացք, սա մեր լինել չլինելու պատերազմ է, սա հայրենական, սա վերջին մեր պատերազմն է, վերջին, կամ Հայաստանը, կամ մենք մի մասը գնչում, մի մասը կոտորվի ընդհանրապես, ոտքի,